արևջ բարի խմներ բացทีվին կրկին եթերում է եւ ողջունում է մեր բոլոր ունկնդիրներին եթե հիշում եք երբ վերջին անգամ մեր ծաղավար էր եկել մեր ռազմական քաղաքական վերլուծաբան Սամվել Մեքտաշյանը ունենք խոստացանք որ առաջիկայում շարունակելու ենք մեր զրույց այն թեմաների շուրջ ինչը նա վերջին հանդիպան ժամանակ արտածում էր եւ ահա այսօր Բարո վեկտաշանը ինձ տաղավարում է։ Բարև ձեր։ Հարգանքներս, հարգանքներս Համլեջյան, բարև ինձ ժողովրդին։ Դե ես կուզե նայ որ մենք նորից այսպես բաց լույս ունենայինք այն ամենի մասին, այն բոլոր հարցերի շուրջը, ինչը մենք այսօր քննարկելու ենք։ Նախ իհարկե ստեղծվել է մի այն բիծի իրավիճակ, որը օր-օրի ոչ թե բարելավվում է, այլ կարծես ավելի խճճվում։ Համամիտ եք այս ջևակերպանը միանշանակ ամլեջյան միանշանակ որ քաոսի քաոսը գնալով խորանում է եւ այսով է եթերը ես զուզի անալոգիայով զուգայր անցկացնել մարդու անատոմիական կառուցվածքի գործ օրենքների եւ հասարակական ներսում գործ օրենքների միջև եւ մեկ մարդու դիտարկումով օրգանիզմի աշխատանքները օրգան համակարգերի թե դա հասարակության մեջ որոնք էին որ խախտվելու դեպքում ամբողջ օրգանիզմը վնասվում մենք անուն են դնում հիվանդություն եւ այլն այսինքն ը մենք ես գուզես կտերվածքով մոտենանք մի հատ զուգահեռ անցկացնենք թե մեր ներքին արտաքին խաղականությունը ա ճիշտ է ցხoléի օրգանիզմը ընդունելով որպես մեկ ամբողջություն եւ հասարակությունը ընդունելով որպես մեկ մեկ ամբողջություն այսինքն որ ամբողջ հայ ազգը որպես մեկ հայ եւ կխնդրեի օպերատրին mers հրաշք որ ցույցադրեր նկարausակ պատկերներ որի շուրջ փորձենք տատուցներ անել։ Ա, ուրեմ են, Ա, պատքեր, Է, ուրեմն, ը, պատկերի, պատկերի վրա ձախ կողմում են ներկայացվել այն մեր հրաշք նորն է, այսինքն որը խորհրդանշել է, որ է պատմականորեն հավաքականությունը եւ օрнаչապությունները, ելի մենք անդրադարձել ենք նորից անդրադառնանք, այսինքն նորը ի՞նչ է այն հաթիկները նրան դրանք ժողովուրդն են կղեւը երկիրն է pedutyunն է հայրենիքն է այդ ցաղիկը դա թագն է if միշատները կողքից պատերով նրան հաստ պատերով չեն կարողանوں մտնել որpիսի վնասեն հասարակության այսինքն այդ հաթիկներին միゃք մտնելուտ այդ է թագն է թագավորն է որով վնասվում է ամբողջությունը։ Այսինքն, այս մոդելին մենք անդրադարձել ենք շատ հագիր, իսկ հիմա այսօր փորձենք նորից վերականգնել այդ падկերը եւ այլև։ Մեր օրգանիզմը ուրեմն ունի 9 համակարգ, 9 9 համակարգ, օրգան համակարգեր, որով ինքը գոյատեվում է։ Եվ եւ զուգահեռ ենք ացնում հասարակական կառուցվածքի հետ։ Անչափ հետաքրի զուգահեռներ կան։ Ես ոսում եմ որ այդ զուգահեռները դուք ացքացնեք։ Հա, մեծ ցիրով, մեծ ցիրով, ամլեջան։ Նախ նախ այդ նրան ներքև նկարված է բջիջը մեր ամբողջ կենսագործունեությունը այդ բժիշկների համար է սնել եւ ավելորտությունները հանել դուրս եւ միլիարդավոր բժիշկներից են կազմված յուրականջ օրգան իր ինքնատի բժիշկներն ունի եւ աչք կոոմը ուրեմն վերևից ներքև շարված են ըստ կարեւորության աչքի նկարած թե բան զգայարաններն են մարդու որոնք 5-ն են որոնք մեր վրայն դրված, բայց մերը չեն արտաքին աշխարհից գայերաներով ազնում է ինձ վրա։ Մենք չենք կարող չտեսնել, չլսել, չզգալ, հա։ Դանդույն հասարակությունը, մեր պետականությունը, հայ հասարակությունը որ կա, դեղետ կատվական ահռելի հարցակումների մեջ են դրսից Բաքվի կեղծ լուրերի եւ այլն-այլ հիմա այսինքն մեր աչքը, ասենք մեր սկառանները պետք է անընդհատ մակուր երևույթներ տեսնեն։ որ այդ այս 8B-ը ոսած Համլեջան շփոթի մեջ մարտը նաև հասարակություն չմոլորվի ու հաստատուն արժեքներով ապրի ու ինքը կարենա համանազատի լավը վատից ճիշտը սկալի։ Մյուսը դա ինդոկրին համակարգներ, ներզատող գեղձերը, որոնք 7 են, որով Այս մոջ օրգանիզմի հարմոնիան ներդաշնակությունն է ապահովում։ Եվ էլի արտաքին ազման հետևանքով են հորմոններ արտադրում։ Ա- վախի տարբեր-տարբեր 7 տիպի ազդում կա մարդու վրա՝ գույների տեսքով, երաշտական ցաների տեսքով, լեզվի հնչյունների տեսքով եւ այլն-այլն։ Այսինքն էլի արտաքին ազդակների ներքո է օրգանիզմը բաբախում եւ եւ էլի նույն կերպ հասարակության վրա արտաքին ազդումները, լեզվային ազդումներ, հա, երաշտական կեղծ, երաշտական ված երաշտական ազդեցություններով, հա, գունային патերների առումով անընդհատ շփոթի մեջ է մերում եւ մեր օրգանիզմը սկսում է արդեն կորցնել իր հանգստությունը, խաղաղությունը։ Նույն կերպ հասարակությունը մյուսը արունատար համակարգն է այդ ցիլտանոթային համակարգը որը իրականացվում է հասարակության մեջ ներդաշնակ հոսք դա համաժեքն է բանկային համակարգի այսինքն արժույթը դรามը մեր պարագայում համաչա պետք է հոսի բոլոր օրգանները Եթե որիցե օրգան արյան մատակարարում չի ունենում սնուցում ինքը մեռուկանում է։ Հետևաբար հայ հայ ամբողջականություն է մեր։ Եթե այդ գումարի հոսքը գալիս մի քանի հոգի ձերքի տակ է հዋկվում, այսինքն ցայรามասերը թույլ օրգաններ է ստանում մեռուկանալ սուղակի։ Այսինքն այդ բանը անալոգիա եւ արյունատար Աշիրտանոթային համակարգը արյան մեջ կան գնդիկներ, որոնցից մեկը կոչվում է կիլլերներ։ Այսինքն իրենք ունեն ճնամու պատկերը հանդիպել, որ բավական է այդ պատկերով օտար հանդիպեց, իրենք ոչնչացնում են օղակը։ Դա մեր բանակն է։ Իմամեր բանակին, ասենք, փապուկ բարձրացված այլ այլ, այլ այլ, այլ եւ այլեւայլ, ասինքա օտարին չճանաչելու եւ ամենահրեշավորը։ Արա պաշտպանական համակարգը, որ այդ կերպ աշխատում է արյան միջոցով, կա աուտոիմուն ը պրոցես կա, որը հրեշավոր է եւ որպես հիվանդություն նաեւ, որտեղ մարտու սեփական իմուն համակարգը սկսում է աշխատել ցեփական օրգանիզմի հանդեպ մակուր իրալ աշխատող օրգաններին դիտում անցալու է որպես թշնամի եւ սկսում է ինքը իրեն ոչնչացնել այսինքն ամենահրաշալի շարհակցություններից մեկն է որը հասարակության մեջ ինչ կերպადა կործում ապա մենք զրուցել ենք բազում թշնամիներ ու հատկապես հուդայի ցեղը կապծելել իր ազգանուան վերջին յանը եւ մեր մենք իրեն որպես մեր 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 հարազատ ենք ճանաչում դա եւ արդյունքում մեր իմունոհամակարգը ինքնապաշտպանական համակարգը փոเชացում է եւ այդ հիվանդությունը պրակտիկապես լուծում չունի անչափ կարեւոր զուգահեռներ են այս երբ ըստի մյուս օրգան համակարգը դա մաշկն է Եթե որպես ի՞նչ երբ որ սառնային շրջանում մեก բժիջը բաժանում է երեք մասի սառմի զարգացման ժամանակ եւ այդ երեք ճյուղերից առաջանում են յուրաքանչյուրից տարբեր օրգաններ սառնային շրջանում մեկ ճյուղից առաջանում է նյարդային համակարգը եւ մաշկը համլեջալ այսինքն մաշկը դա նյարդային համակարգ է ինքը ինքը եւ ըը դա ինքը մաշկը մեր բանակն է որը օրգանը ամբողջ մարմինը պատելող բոլոր հարվածները վերցնում է իր վրա ախպա հարվածա մեխանիկական քիմիական վնասվածքա ջերմություն այդ ամբողջը որը պիսի ներսում չվնասվեն օրգանները այդ ամբողջ հարվածները վերցնում է իր վրա մաշկ այսինքն նույնքեր մեր հասարակության մեջ հա բանակը այդքան ինքը չի մտածում, ին ներսում սրիկաներ կան, գաշարա գերություն կա, այլանդագույններ կա, ինքը պաշտպանում է բոլորին մեր զինվորը հավասարապես։ Ինքը եւ սովետ միության ժամանակ, երբ որ ունենք սովետական Հայաստան, մենք պետականության բոլոր ատրիբուտները ունեն էինք բացի մաշկը, բացի զինված ուժերը։ Այս նոր անկախ ժամանակահատվածում մեծ ամբողջությունը վերականգնվել է բանակի միջոցով որը նույն օրգանիզմի համար մաշկն է հանդիսանում ամլետ այսինքն այս անալոգիայով եւ որ դատում ենք խնդրեմ բաներ ասում գիտեք բարմբեկտացիան որքե շատ էժես նկարագրեցիկ փակեք այսպես ասեմ ի კონկրետ այդ ամենը ինչ ազդեցություն է այսօր իսկապես ինչ իրավիճակը Արցախում Հայաստանի հանրապետությունում առ, որ տարբերակն է առաջին ծaragրերի մեր որ պետք է մենք լուրջ անդառնանք արդյոք ճիշտ է արիբուտքի հետ միջև վերջ գնալը թե կարող ենք նաև անդառնալ ռուսական տարբերակին մի խոսքով մարդիկ քան չեն կողնորոշվում։ Եվ չգիտեմ, այդ խաղաղության պայմանագիրը, որի մասին դուք անընդհատ ասում եք, դա արդեն դառնում է մի միվ եւ մարդիկ սկսում են աստիճանաբար շավատալ։ Չնայած մեր իշխանությունները անընդհատ ընդնում են, որ անսահման ինչի՞ս մենք գրանուենք խաղաղության պայմանագրի հաստատմանը։ Որքանով է սարյալ։ Համլի ջան, ի՞նչն է ըստ ինձ են մեք խախում ենք եւ մեծ եւ աշխարհին եւ արեմուտքին որովհետեւ դա նույնն է թե իմ նկարագրած էս մոդելը օրգանիզմի դա նույնն է թե օրգանիզմ դաշինք կնքին վիրուսների հետ ասեն կូវիդի հետ եւ հաստ համերաշխապրի այդ այդ քնքիը այդ այդպես չի լույսում օրգանիզմը մեր կենսաբանորեն դա լույսում է հետեւյալը Ա, հակազդող միջոցներից ձեռք առնում եւ դրանով դրանով ապահում ես քո անկախությունը քո ամբողջականությունը մերժելով հա, հարուցիչներին վիրուսներին եւ մենք ինչ կերպ ենք խაფում արեմուտքին արեմուտքին պետք է նվազագույն ծախսերով նվազագույն ջանքերով իր բիզնես ծրագրերը առաջ տանի իրեն արժեքները չեն հետա քաշում դա մեծ տեսած ժամանակներ դա ապացուցեց այլ իսկ այ եւ երբ որ արեմուտքին ասում ենք մենք ուզում ենք խաղաղություն արեմուտքին ձեռքա տալիս որ կա մի մտեցում որտեղ այդ հակարակորտը աշնամին մարդակեր ակնհայտ որ, որ վերջերս էլ շուշում մի այդ թուրքերից մեկը այդ գազաներից հայտարարում որ նա հայերից քաբաբ ենք ուտելու շուտով եւ այլ եւ այլ 21-րդ դարում ենք այսինքն այդ կենթանու եւ որ ասում ենք մենք հաշտության պայմանագիր կոնկելու ու հատություն ունենք փոխարենը ցույց տանք մեր քաղաքակրթային տարբերությունները ցույց տալու փոխանակ ցույց տանք որ ոչնչանում է քաղաքակրթային օրինակ աշխարհով մեկ Մենք ինքներս մենք վերում ենք հավասարեցնում ենք մեզ Թուրքերին, այսինքն որ մենք միասին գնանք, խնդիր չկա, մեր հաշվեցման պայմանագրի ըկնքին։ Նորից, այդ դեպքում հասարակությունը բուրժ ծառայություն չէրստաց ինքը իր համար հիվանդանոցների շարք, որովհետև պայքարում է բակտերիաների հարուցիչների, վնասատուների դեմ այդ ամբողջ համակարգը դա նույնն է թե հասարակության մեջ բժիշկ կ catégories Hanes Den Shepard-ը ասաց մենք խանգարում է, հ, հաշ, ենք հիմա հառུցիչների հետ հաշ տար ամերաշ հաշվում է ապրելու են դա նույնն է ambleջ անալոգիան նույնն է հիմա իրոք խափում ենք արեմուտքին ինչու ենք խափում արեմուտքը գերազանց գիծ է դա ինչա կատարում իրենք մեր մեզ հարցնելով չգիտեն Իրենք ի, իրենց աչքերը ունեն, իրենք դիտում են, բարձաբարպես իրենց ձեռնտու չի այս մեր ցավը, փաստազի ցավը դնել իրենց ցանին, որ այս խնդիրը լուծեք։ Իրենց պետք է ամենադյուրին միջոցը, եւ մենք արտահինքայականությամբ ապահովում ենք դա։ Եվ արդյունքում իմունի իմնոհամակարգը մեր փոշիացումը ողակի։ Համլեջը, ես այդպես եմ մտածում։ Խնդրեմ։ Բայց Պարոն Մկտաշյան, այսինքն ճտասում են որ այս բոլոր ծառակրերով մենք գնում ենք ինքնա ոչնչացման, հա, այդպես է ճտասում։ Ախո, ախո, եթե այն թակնված հայի գենը, որը բավականի խորը նստած, սпасում է իր արտահայտմանը, եթե այդ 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 հատկությունն էլ կորցնենք, դոնիշանակը որ կարող է կենսաբանորեն ապրենք, բայց որպե՞ս տեսակ չենք լինի՝ սուղակի։ Եվ փարքածում մեր ցերունդը, հատկապես մեր ցերունդը ու չեմ չեմ բացարարում, որ ներ ցերնդի մեջ էլ այդ գենետիկ այդ մեր հիշողությունը նստած է, որոնք հܠܐ չեն արտահայտվել, չեն երևացել, այդ պորտկումը լինում է իմ անձնապես իմ հույսը դա է, որ մեր ծերունն է պետք է առավելագույնը իր կենսափորձը իմացությունները փոխանցի նոր սերունդին եւ որըպիսի նոր սերունդը վերականգնի իր պաշտպանական համակարգը, իր ինքնությունը, հայի ինքնությունը, մեր ինքնությունը։ առանց որի հնարավոր չէ։ Եվ 10 տվականից առաջ ոնց էր գոճում երիտ Թուրքերը, եղբայրություն, բարեկամություն, չէ, շարգացում, չէ, այդ կախոս է։ កախոս է։ Ես նույն բանննա ասեմ քեզ, ամլիջը։ Նույն երբ որ զգոնությունը կործանում է մարդ, չի տեսնել որ դեմը գազան է մարդու կերպարով, մենք մի եթեր նվիրել ենք դրան, որ թուրքը կենսաբանական զենք է, ինքը մարդ չէ և զգոնությունը կործանում ենք մենք եւ ցูลանում ենք եւ այդ հակազդման մեր ամբողջ ռեսուրսները փոշիանում են ողակի փոշիանում են գիտական մագարտակով քրթական բոլոր ոլորտներն բանակի մագարտակով կառավարման մագարտակով դե եթե որը որը դե բոլորին է ձեռնդույց ցանկալի է լինել հաշտ համերաշխ բայց э մենք շահում ենք, բայց турք ամեն օր հայը արուն է խմում ամեն օր ամլիջ է չի լինում ցանկությամբ չէ հա խնդրեմ դե Շեխ չնայած այս ամենին չնայած այս զարգացումներին միացյալ նահանգների իշխանությունները ասում են որ իրենք հավատում են խաղաղության պայմանագրին որ այն պետք է անպայման կնքել Հիմա ո՞րն է ավելի ճիշտ։ Մենք PT э-ը ընտրենք արեմցան, ամերիկյան տարբերակը, թե այնուամենայնիվ ռուսների ասասներն են գիտեք, Լավրովի ու Միրզանին վերջին ամբիանժամանակ շատ կարևոր հարցեր արծարծեցին, բայց այդպես էլ դրանք մնացին հարցերի տարբերակով։ Ուրեմն, չկա ամերիկյան, չկա կրեմլեյան ուղուցող կամ եկուցում հուդան հուդայի ցեղը այդ բոլոր միջոցներով ամերիկա պետության տեսքով, եվրոպայի տեսքով, գրեմլինի տեսքով մեր տեսակը ոչինչ հացնելու ցրագիր է աշխատեցնում անթակույից եւ չէլ թակցնում համլեջը արդեն մեր տարածքներով մեծ իզրայել պ, պետության ուրվագծեր են գցել, քարտեզներ են գցել, այնպես որ խնդիրը եըը դե, այո այո մայ եթե մենք կարողանանք մեր իմունիտետը բարձրացնել որ բոլորը տեսնեն որ ինքնության հազոր ուժի ինքնության հետ են գործ ունենում այդ դեպքում բոլորի հետ կարելի ու պետք է շփվել բայց նախ պետք է ինքդ լինես գործոն որ հետոնոր հայտ ներկայացնես հիմա մենք ասում ենք ուզում ենք համերաշխ ապրել աշխարհը գինես ինչպես անցնալու Ասում եմ, պարտվել է, ամբողջովին պարտվել է, հա։ Հիմա այլ պարթու կողմ գոմը իննականաբար իր միակ յելքը հաշտություն փնտրելնա։ Այսինքն իրենք չեն անցնում, եթե մենք լինեինք գործոն հաղթանակի ժամանակ, ասենք, ինչու է այդքան ակտիվ եւ մեր ԵՍԿԱՐ pedagogikan, ԵՍԿԱՐ որովհետեւ հախտով են։ Հիմա դիտորթը, կողքի դիտողը ասում է դե լավ ծեցել են իրեն, པարտվել է։ Հիմա ձերքերը կծումա փրփուրների։ Եմ խաղում են, ինչ որտեղ խղճ խղճահարվում են եւ այլն-այլն։ Բայց մենք որ որպես քաղաք քրթային արժեք մենք բազմից անդրադարձել ենք դրան ե հենք բանահավաքել ու աշխարհին մատուցել որ այս ժողովուրդ, այ, այ, այ աշխարհ, այ մարդիկ, այստեղ գազանը ոչինչացնում է բոլորիդ համար օրինակելի խաղաղակրտային միավոր։ Բոլորի սապական կատարյալ հասարակություն է եւ ոչինչանում է այդ կատարյալ հասարակության մոդելը։ Համլի սա չեն կարել։ Մեր ամենամեծ ռեսուրսը սա է իստի։ Ընդ էլ մեզ չենք աստված ընդդիս։ Դա որպես գործոն, չենք օգտագործում։ Այո, իտեշիկ, ինչ է պետք անել, որ այս բարթողի ճոյի կարգավիճակից հեռանանք։ Միտեշակ կարծես է անորոշության մեջ է ազգը։ Ինչ ձեր նախաձեռությունները պետք ɑնձ բերել։ Ինչ պիտի անեն իշխանությունները, որ չենանում։ Պետք է ինքնա ոչ թե ինտեգրվենք եւ կոսմոպոլիտ մտածողություն մտցվի ալխոր ազգային ինքնաճանաչման այդ ինստիտուտները համակարգերը քրթական, գիտական պետք է ասենց հատի քատի հավաքեն մեր ազգի արժեքները, ասենց մի բուլ դարձնեն եւ աշխարի ցույց տան, որ սա ենք։ Մենք սա ենք նայել Թուրքիա։ Այսինքն էս համեմատության պարագայում այդ դեմոկրատիա խալացող արեմուտքը Et depkum կամ պետք է ինքը իրոք դեմոկրատիաի անցնի, կամ պետք է իր կողքը պետք է մերժի դեմոկրատիա երևույթը։ Իսկ որ արեմ ուտքը խաոմը դեմոկրատիա այդ ախոս այդպես է։ Իսկ Կրեմլին մասին, Կրեմել նույն քոչորնն ա նույն հուդայի կաչարանն ա եւ menk eli zrutselenk vor satanistneri bartsraguin metsaguin arzhek nerkayatsnor sapore Ա, հայ հոանու հայնության որ Պերգամոնի եկեցի տարելեն գտնում է Կրեմլում ամլեջը հենց այնպես չէր որ այդտեղ ստեղծվեց Անաստվաց Աստու뎀 եւ Միալեզու այսինքն մերօրյա Բաբելոնը Սովետ միությունը ստեղծվեց այսինքն դրանք այնքան էլ տարբեր չեն խոսքերով են տարբեր բայց խորքում նույն գործն են անում հին աշկերտի վերադարձման ծրագիրն են իրականացնում, մենք էլի զրուցել ենք դրան։ Եվ իրենց կոկորդին կանգնած է հայ ազգը, որը չի վերանում իրենց համար անհասկանալի պատճառներով։ Մեր ինքնության վերադարձի խնդիր ունենք։ Այսա է մեզ, մեր անելիկը, մեր անելիկը եւ այն որ ամեն օր հայտարարում են հայերը, դավաճանեցին 200 դոլարով երկի ծախեցի բան մի քիչ որ հետևեց դեցնես որ հուդայի սերուննա ասྟեղ այնտեղ ա թափթփված որ իրենց իրենց մեզ ցուլացնելու իրենց խնդիրներն են իրականացում իսկ հայը հյուր է սարսափում են բոլորը հայի այդ հոգեոր ողորությունից ամենիցը հայը բարուն բեքնաժան այնու ամենայնիվ մի հարց ելքա որ ուզում դու եմ դուք այդ մասիը խոսեք դեชค իրավիճակը որը ստեղծվել է տարածաշրջանում իսկապես նույնպես բավականին լարված է հատկապես կوزرային խոսեք Իրան Ադրբեջան եւ Իրան Հայաստան արաբերությունների մասին ինչ զարգացումներ եք տեսում այստեղ Ուրեմն Իրանը Իրանը ինձ նման խափվում է որ երրորդ անգամ Իրանը խախտում է դավանաբանական նույն հիմքը ունենալով։ Եթե Թուրքիա, նույն Բաքուն խաղում են մահմեդականության հետ, իրենց համար դա հարմար գործիկ է։ Իրենք մահմեդական չեն։ Եվ որ մենք խոսել ենք էլի Մուհամեդի բակիրաներից մեկներ, ով հայ ազգի հետ գործ կունենա, գործ կունենա ինձ հետ։ Դա այստեղ գիտեն մահմեդական աշխարհը հենց այնպես չի որ արաբ արաբ որոշակի շրջանակների ակնացանքը մեր ազգի նկատմամբ հա է դա հենց այնպես չի իրենք այսինքն մահմեդականություն են խաղում ոչ թե մահմեդական են իրենք մահմեդական են հիմա մեր Իրանը Իրանի այդ փափուկ բարձը Ինքը մտածում է, որ անհարքի իր նկատմամբ շամությունները չշտացնի, որովհետև ինքը ակնհայտ Իսրայելին հայտարարել է, որ չպետք է Իսրայել պետություն լինի, դա ազգային պետական ծրագիր է Իրանի համար։ Եվ երբ նայում է, որ նույն Իսրայելը նույն Բաքվի միջոցով նախապատրաստում է հարցակում իր վրա, հա՞, կամաց-կամաց եը մենք Իրանը ինչոր քայլեր պետք է ձեռնարկի պետ դավանաբանական մաքրման ինչոր process պետք է գնա սկսի որ ով է մահմեդական ով չէ մահմեդական այլապես եւ նույն Իսրայելը կազմակերպած մեր կոտորածը ես վերջի նաեւ Բաքվի թուրքերի միջոցով եւ Իլհամ այդ անածունի ձelkով եւ այլ եւ այլ այսինքն այսինքն Իրանը դա գերազանց գիտի եւ Իրանը ի Իրանը շատ զգայուն է Իսրայելի հետ մեր մեր հարաբերությունների առումով համլեջը ը այսինքան շատ կարեւոր է որ մենք առնվազն չեզոք խաղանք Իսրայելի հետ իսկ ինձ եթե մնաթ եթե ես լեզակներ ունենայի անձնապես Շատ արագ Ձեր կահանեի միջազգային դատարան կոչված աշխարի բոլոր ժողովուրդները հուդայի ձերքից վառվել են։ Այդ ամբողջ ալիքը հուդայի ցեղի դեմ դուրս գործրածն է ու այդ ալիքը կգնար աշխարհում եկ։ Ինչպես հիմա սլավոններն են կոտորվում երկու կողմից, որտիսի Իսրայել պետությունը ստեղծուի Ուկրաինայում այ ես ի think a thrak գոտորում են ժողովրդներին, հասարակություններին, դրանց մեջ նաև մեծ այնպես որ մենք այդ իրենց գաղափարախոսության առումով մենք մարդ չենք, մենք քենթանի ենք, անասուն ենք, որոնք իրենք իրանգ ունեն, ապրել, եւ մեր ամեն ամենամեծ վտանգը Համլեջան դա դա Իսրայելն է եւ ինչեր Իրանի համար այս կտրվածքում մենք առնվազն ոչ աշխատոնական պետք է ձեր ձերքի տված ապրենք եւ այլև այլ իսկ մի այլ մի պայծառած է է դիգնոջ ասելով երբ որ հարցրեցի նույն հարցը տվեցի Համլեջան վերջերս մի քանի օր առաջ մեր մեր հակառակորդ ռեալ ու մա տեսնում հուդային թուրքին ամերիկա կրեմլ գides ինչ ասաց ասաց մեր հակառակորդը հիմա ատոմակայանն է շատ կարևոր բան ասեց շատ կարևոր որ ի վերջո կարող են գնալ վա բանկ եւ օդ անելով ա ատոմականը մեր ընդհանրապես մենք մեր մեծ վերակ վերացնեն ուղակի այսինքն ատոմականը այսպես ասած վտանգված է իշտ հա իհարկե որպես թիրախ ինքը ը հեշտ խոցելի Եվ աշվա չանի նրա վթարի դեպքում բնական արհեստական տեխնոգեն չի դեմ, ոնց մենք դատարում ենք լինել բարձապես համլիճ։ Եվ ինձ անչափ այդ զգաստածրել այդ կնոջ ձևակերպումը։ Այսինքն ղեր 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 ուժել են պետք որ այդ կարևոր օջախը այդեմս աโตմականի շատ լուրջ պաշտպանության մեջ հայտնվին բոլոր կարգի օթից կողքից դիվերսիոն եւ այլն։ Հավագի լրատվության համար այդ մաս Շնորհակալ եմ այսօր ողար, մենք մեր զրույցը առաջիկայում եւ շարունակելու ենք նույն ոգով, բայց ինքը իհարկե շատեւ գործում Ձեր այն ներքին լավատեսչությունը որ ունեք, որտեղ դուք երևի ավելի եք թերապետում իրական վիճակին, ինչ այսօր կա մեր տարածաշխարհում եւ հատկապես Հայաստանում առճախում եւ կարծում եմ այս առումով առաջիկայում եւս քիչ ասելիք ունենք այս կարծում եմ ապրիլի վերջերին մենք կզրուցենք շատ կարևոր բաների մասին, արդյունքների։ Արդեն ապրիլի վերջերը։ Այո։ Դե այսօր ոマー շնորհակալություն։ Լավ եղեք։ Ես էլ փորձեմ կապը ապահել Bass TV-ի տաղավարի հետ։ Չնայած Մոսկվայում եմ, բայց իրենց բարեկամներ միշտ ասել եմ եւ ասում, որ անկախ ամեն ինչից մեր կապը դੱਸել չենք ընդհատելու։ Պիտի աշխատենք ավելի օբյեկտակար լինեն մեր ունկնդրին։ Պիտի աշխատենք այն ամենը ինչ կատարվում է մեր շուրջը՝ բաց TV-ի աչքերով ներկայացնել, որովհետև մեզ մոտ իսկապես ամեն ինչ բաց է թափանցիկ։ Այսօր այսքանը։ Մնանք լավատես եւ սպասենք վաղվա օրվան։ Ցտեսություն։